ով նախքին թիմակիցների մասին նման գնահատականներ գոնը Լուսավոր Հայաստանի ղեկավարը չպետք է անի, որտեղ այս մեկ տարվա ընթացքում իրեն լքեցին իր սանիկը, իր վարչության անդամը եւ ես վերջերս իր շնորհիվ падգամավոր դարձած եւ հետո առանձնացած մարդը։ Այսինքն ով Էդմոն Մարուկյանը, որ 3 կորուստ է տվել, առնվազն падգամավորական, գիտեք անունները, չասեմ, Գովաս չանեմ։ Ինքը չպետք է խոսի նման թեմաների մասին։ Երկրորդը, ինչ ծանր է Նիկոլ Փաշինյանի քարոշչական վիճակը, որ Էդմոն Մարուկյանն է փորձում իրեն պաշտպանել։ Եվ երրորդը, ցավոք սրտի Լուսավոր Հայաստանը մեր գնահատականով դարձել է այս իշխանությունների ստվերը։ Բայց հիշեք մի կարևոր բան ֆիզիկայից։ Ստվերը գոյություն ունի, քանի արև կա։ Քանի Նիկոլ Փաշինյանի գործերը լավ են, այդ ստվերը գոյություն կունենա։ Նիկոլ Փաշինյանը արև է։ Ես մեծ սիրով կպատասխանեմ ձեզ շատ սադրիչ հարցին, բայց հենց այդ արևը խամրեց, ֆիքսեցինք սա, ապա ստվերն էլ է վերանալու, սա պարզ ֆիզիկայի կանոն է։ Նայ, դες որ ասենք Նիկոլ Փաշինյանը արև է թե չէ, այդ դեպքում կունենանք օքսիմորոն։ Մեն մարդիկ, ովքեր երթվում են Նիկոլի արև, կստացվի արևի արև, էլի, արի տենց այդ մարդկանց վատ իրավիճակի մեջ չդնենք։